Ազգային ժողովում շարունակվում են 2023 թվականի պետական բյուջեի կատարողականի նախնական քննարկումները, հերթն աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություններ։ Նարեկ Մկրտչյանի տարեկան հաշվետվության մասին զեկույցից առաջ ֆինանսների նախարար Վահե Օվանիսյանը տեղեկացրել է, որ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը նախորդ տարի ծախսել է 705.6 միլիարդ դրամ։ Սա ամենաբարձր ցուցանիշն է մյուս գերատեսչությունների հետ համեմատած։ Սա ավելին է եղել 2022 թվականի ծախսված բյուջեից 15%-ով։ Իհարկե տարվա պլանը եղել է 653.7 միլիարդ դրամ, այնուհետև մենք պայմանավորված Լեռնային Ղարաբաղից մեր հայրենակիցների բռնի տեղահանմամբ նաև հավելյալ միջոցներ ենք հատկացրել։ Նարեկ Մկրտչյանը նշել է, որ 2023 թվականի ընթացքում իրականացվել է 17 ծրագիր և 107 միջոցառում։ Նախորդ տարվա բյուջեով նախարարությանը հատկացվել էր 653.7 միլիարդ դրամ, սակայն Արցախից մեր հայրենակիցների բռնի տեղահանման պայմանավորված կառավարությունը հավելյալ միջոցներ էր հատկացրել։ 2023 թվականին կենսաթոշակային ապահովությանն ուղղվել է շուրջ 441 միլիարդ դրամ։ Ժողովրդական վիճակի բարելավման, անապահով սոցիալական խմբերին աջակցության, անաշխատունակության դեպքում սոցիալական աջակցության համար շուրջ 102 միլիարդ դրամ, սոցիալական ապահովությանը շուրջ 91 միլիարդ դրամ, տարեցների հաշմանդամություն ունեցող անձանց, կանանց և երեխաների հիմնահարցերի լուծմանը շուրջ 97 միլիարդ դրամ, զբաղության խնդիրների լուծմանն ուղղվել է շուրջ 892 միլիոն դրամ։ Նախարարն անդրադարձել է նաև բռնի տեղահանված արցախցիներին բնակարաններով ապահովելու հարցին։ Բնակարանային ապահովման ծրագիրն իրականացնելու համար պետական միջոցներից հատկացվել է 1.6 միլիարդ դրամ, շահառու ընտանիքները 839 են։ Ծրագիրը բնակարանային ապահովության մենք արդեն հաստատել ենք կառավարության ծրագրով, լայնածավալ իրազեկման գործընթաց հիմա ընթանում է, համայնքապետարաններ, մարզպետարաններ, բացի այդ նաև ազգային ժողովի ակտիվ մասնակցությամբ գրեթե բոլոր մարզերում տեղի ունեցան քննարկումներ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված մեր հայրենակիցների, կառավարության տարբեր նախարարության ներկայացուցիչների, ազգային ժողովի պատգամավորների հետ։ Այսինքն մինչև կառավարության ծրագրի հաստատումը մենք հնարավորություն ունեցել ենք նաև կոնկրետ շահառուների հետ քննարկումներ ունենալ, ներկայացնել այս ծրագիրը, և մինչև հունիսի 15 այնտեղ ծրագրային լուծում պետք է ապահովենք, որը վերաբերում է առցանց դիմումների ստացմանը, մշակմանը։ Բնակարանային ապահովման ծրագրի շահառու կարող են լինել բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Մկրտչյանը տեղեկացրել է, որ 70-ից ավելի շենք շինություններ հնարավոր է Արցախից բռնի տեղահանվածների համար վերափոխվեն սոցիալական բնակարանների։ Այս պահի դրությամբ շուրջ 7 տարբեր համայնքներում գտնվող տարբեր նախկին նշանակության շենքեր հիմա առանձնացրել ենք, նախագիծ նախահաշվարկային գործընթացները կանենք և կսկսենք ակտիվ վերանորոգման, վերակառուցման աշխատանքները, որտեղ մենք կարողանանք 1000-ից ավել նմանատիպ կարգավիճակ ունեցող մարդկանց հյուրընկալել որպես սոցիալական բնակարանի շահառու, ապա դրանից հետո կսկսենք ուսումնասիրությունը այլ շենք քերի նույնպես կարողանանք արդեն ուրեմն online-ել, որտեղ բնականաբար 1000-ից ավել կլինեն այդ շահառուները։ Նախարարը նաև պարզաբանել է, խոսքը ոչ թե չբնակեցված բնակարանների մասին է, այլ տարբեր շինությունների, որոնք հնարավոր է վերափոխել սոցիալական բնակարանների։ 2023 թվականին գործում փուլ է տեղափոխվել պետության աջակցությամբ սահմանամերձ գյուղական բնակավայրերում հիպոտեկով սեփական տուն կառուցելու ծրագիրը։ Ծրագրի կատարողական և պահանջարկը բավականին մեծ է, և 2023-ին ունեցել ենք 280 շահառուի հաստատված գործ, որոնցից 37 շահառու ընտանիքին աջակցելուն ուղվել է շուրջ 26.5 միլիոն դրամ, երբ որ որոշակի լավարկումներ իրականացրեցինք, արդեն այս պահի դրությամբ կարող եմ ասել, որ թիվը անցնում է բնակարանների 1100-ը, որոնցից 660-ը արդեն իսկ վարկավորվել է, ասեմ, որ այդ բնակարաններից մի մասն արդեն ավարտվել են, մարդիկ ապրում են այդ բնակարաններում, մի մասում բնականաբար տարբեր ուրեմն աստիճանի շինարական գործընթացներն են ընթանում։ Անդրադառնալով զբաղվածության ապահովման ծրագրերին, Մկրտչյանը նշել է, որ 2023 թվականի նախարարությունը շարունակել է իրականացնել մի ծրագիր, որը մասնագիտական ուսուցում կամ կայուն զբաղվածություն է ապահովել Ադրբեջանի կողմից 2016-2020-2022 թվականների սանձազերծված ռազմական գործողությունների մասնակից 526 անձի համար։ Ծրագիրն իրականացվել է պիլոտային տրամաբանությամբ, ունեցել է 3 բաղադրիչ՝ վերապատրաստում, կրթություն, փորձառության ձեռքբերում։ Նաև պետությունը խրախուսել է գործատուներին, որպեսզի պատերազմի մասնակիցներին աշխատանքի ընդունեն։
Բացի այդ, ուսումնասիրելով այս ծրագիրը, մենք հասկացանք, որ ծրագիրը դրական արդյունքներ է տալիս եւ ընդլայնեցինք շահառուների ցանկը եւ 2023-ից ներառում ենք ոչ միայն պատերազմի մասնակիցներ, այլ նաեւ պարտադիր զինվորական ծառայության զորացրվածներին եւ միջև զորացրվելն էլ որոշակի աշխատանք կատարում ենք հենց զորամասերում, փորձելով հասկանալ, թե ինչ սպասելիքներ, ինչ հմտություններ, ինչ վերապատրաստման անհրաժեշտություն կարող է առաջանալ եւ երբ որ զորացրվում են, արդեն մենք ունենք որոշակի տվյալներ եւ կարողանում ենք ուղղորդել համապատասխան ոլորտներ եւ համապատասխան ծրագրեր։ Մկրչյանը նաեւ տեղեկացրել է, որ նախորդ տարվա ընթացքում միասնական սոցիալական ծառայության միջնորդությամբ աշխատանքով է ապահովել 10,878 անձ, որոնցից 2,961-ը նպաստառու։ Նարեկ Արոշանյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։